Հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ, տեղի ունենում Սահմանադրական Բարեփոխումների խորհրդի հերթական նիստը, նախ թույլ տվեք առիթով տվելով ողջունել խորհրդի նոր անդամ, Հանրապետության կուսակցության ներկայացուցիչ պարոն Գրիգոր Առաքելյանին, ով նոր է միացել մեր աշխատանքներին, և օրակարգի հետ կապված հարցեր, առաջարկություններ կան։ Եթե ոչ, առաջարկում եմ հաստատել օրակարգը և անցնել օրակարգային առաջին հարցին, որը ներկայացնելու է Տիկին Արուսակ Ջուլհակյանը կապված նոր սահմանադրության մոդելի գաղափարների և դրա հետ կապված աշխատանքների իրականացման հետ։ Հիշեցնեմ նիստի աշխատակարգը, որը հաստատվել է խորհրդի կողմից, որ զեկուցողին տրվում է մինչև 5 րոպե ժամանակ հարցը ներկայացնելու համար, այնուհետև արդեն զեկուցողին կարող են խորհրդի յուրաքանչյուր անդամ մեկական հարց տալ։ Խնդրեմ, Տիկին Ջուլհակյան։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, իրականում այս հարցը սահմանադրության մոդելի հետ կապված առաջին անգամ չէ, որ բարձրացնում եմ, բայց կարծում եմ, որ առավել ակտուալ է դարձել հենց այս փուլում, քանի որ ըստ էության այս փուլում է հենց որոշում կայացվել, որ մենք գնում ենք նոր սահմանության ընդունման ճանապարհով, հետևաբար, և ես կարծում եմ այստեղ է, որ մենք պետք է որոշում կայացնենք, արդյոք նոր սահմանության նախագիծը, որ մենք պատրաստվում ենք ունենալ, դա լինելու է զրոյից գրված սահմանադրություն, նոր մոդելով, նոր մոտեցումներով, թե լինելու է այն մեր ունեցած սահմանադրության պարզապես փոփոխությունները, որի անունը ուղղակի մենք մենում ենք նոր սահմանադրություն։ Ես կարծում եմ, որ եթե մենք նոր սահմանություն ենք ընդունում, ապա մենք պետք է իսկապես բերենք նոր սահմանադրություն և պետք է որոշենք, թե ինչ մոդելով ենք այդ նոր սահմանադրությունը, սահմանության նախագիծը մենք գրում։ Արդյոք մենք առաջնորդվում ենք այն տարբերակով, որը որ մենք ունենք 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո, նկատի ունեմ ծավալուն տեքստ, որը հնարավորինս մանրամասն է նկարագրում սահմանադրային իրավական հարաբերությունները, բոլոր այդ կառուցակարգերը, թե մենք օրինակ վերցնում ենք 95 թվականի սահմանադրության սերմ մոդելը, որը հնարավորինս քիչ բան է սահմանադրության մակարդակում կարգավորում, և մնացածը թողնում է սահմանադրական օրենքների և այլ օրենսդրական կարգավորումների դաշտում։ Այս հարցն է, որ ես կարծում եմ պետք է վերջ վերջով քննարկել, գուցե ուշացած քննարկում է սա, բայց հաշվի առնելով մեր նոր մոտեցումները այս գործընթացի վերաբերյալ, կարծում եմ այս փուլում մենք այդ որոշումը պետք է կայացնենք, դրանք իսկապես զրոյից դատարկ թուղթ վերցնենք, դրան սկսենք նոր սահմանություն, թե մեր ունեցած արդեն փոփոխությունների հայեցակարգը վրա ուղղակի վերնագիրը փոխենք, դարձնենք նոր սահմանություն, դա այդ հարցը առաջարկում քննարկել։ Շնորհակալություն, Տիկին Ջուլհակյան, հիշեցնեմ, որ յուրաքանչյուր խորհրդի անդամ կարող է մեկական հարց ուղղել զեկուցողին, խնդրում եմ ասել, ով հարցեր ունի։ Ես ինքս պարոն Յանցյան, ձեզանից սկսենք, պարոն Վարդանյան, պարոն Սաքոնց, խնդրեմ պարոն Յանցյան։ Տիկին Ջուլհակյան, ինձ թվում է, որ մի քիչ ավելի պարզ լինի, որտեղ ինձ թվում է, ես մոտավորապես պատկերացնում եմ ինչի մասին եք ասում, բայց կարող է մի երկու կարգավորման օրինակ բերեք, որոնցով ցույց կտաք, որ այս սահմանադրությունը շատ միկրոմենեջմենթային տրամաբանության սահմանադրությունը, եթե ես ճիշտ եմ հասկանում ձեր ասածը։ Մեր այս փորձովը ինձ կոնկրետ կարգավորման օրինակ չեմ բերի, կամ եթե հիմա շատ ինձ միհարկե կբերեմ, զուտ իր ծավալներն են, որ հնարավորինս շատ մանրամասնած այնքը, ինչ կարծում եմ սահմանադրության մեջ այդքան մանրամասնելու անհրաժեշտություն չկա, դայա։ Ես մտածում, որ սահմանադրությունը պետք է լինի շատ ծեղ ուղղակի և կարգավորի ամենահիմնարար բաները մեր պետության հետ կապված արձագանքելու մարմինների լարիք տեսնում եք, պարոն Յանեսյան։ Եթե ոչ, պարոն Վարդանյան, խնդրեմ։ Տիկին Ջուլհակյան, հարց հետևելն է, այս խորհուրդը, եթե մենք նոր սահմանադրության մասին ենք խոսում, և նոր սահմանադրությունը պետք է դառնա իրականություն, իհարկե, մենք արձանագրենք, որ մենք ըստ էության,
2005-ին եւ 2015-ին լսել նոր համանդրություններ, որտեվ եթե համադրենք թեկուս տեքստուալ եւ կառավարման համակարգերի նշվում 2005-2015 թվականի համանդրություն, դրանք կոնցեպտուալ տարբեր համանդրություններ են, եւ այս համաձայնը հետո մենք փոխում ենք համանդրությունը, ավելով նոր համանդրություն ունենալ, որպեսզի խուսափենք ներքին հարցումներից, որոնք առաջանում են համանդրական բարեփոխումների արդյունքում, բայց երկու հարց, հարց համար 1. Արդյոք այս խորհուրդը պետք է լինի այն խորհուրդը, որը զբաղվելու է նոր համանդրության մշակման, եւ ունակ է արդյոք այս խորհուրդը ձևավորի նոր համանդրություն, թե մենք ավելի լայն ընկալում պետք է ապահովենք մասնագիտական ներգրավվածությամբ, արդյոք մենք պետք է պահպանենք հանձնաժողովի խորհրդի ֆորմատ նոր համանդրության մշակման պարագայում, արդյոք պետք է ձևավորենք նոր հայեցակարգ եւ մեր կողմից ընդունված սկզբունքային որոշումներ կապված կառավարման ձևի, մոդելի, առանձնահատկությունների, չգիտեմ, նախագահական, կիսանախագահական եւ այլն, այդ ընդունված որոշումները արդյոք պետք է արտացոլվեն նոր համանդրության մոդելի մեջ որպես արդեն իսկ ընդունված որոշումներ։ Սկսեմ այն հարցից, արդյոք այս խորհուրդը ունակ է նոր համանդրություն նախագիծ, հա, ընդունելու, կարծում եմ, այս խորհուրդը ունակ է։ Չէ, ոչ թե մասնագիտականն եմ ասում, ասում եմ, չէ, այս կազմը, թե մենք ընդլայնելու կարիք ունենք։ Ես կարծում եմ, ընդլայնելու կարիք չկա, բայց ինչ վերաբերում է նրան, թե արդյոք իրավացու է այս խորհուրդը գրել նոր համանդրություն, դա իմ կողմից առաջարկվող հարցի որևէ կապ չունի, այսինքն ես չեմ որոշել համանդրություն, խորհուրդը ինքը որոշում է նոր համանդրության ճանապարհը մենք գնում թե համանդրական փոփոխությունների, եւ եթե մենք ընդունում ենք նոր համանդրություն, ես առաջարկում եմ դա ընդունել նոր մոդելով, ոչ թե ուղղակի գոյություն ունեցող հայեցակարգը, որը եղած համանդրության կոսմետիկ փոփոխությունները ենթադրում, ուղղակի վերնագիրը փոխել, դնել նոր համանդրություն եւ շարժվել առաջ։ Ես դա եմ առաջարկում։ Դա իմ որոշելիքը չի այս խորհուրդը, պետք է արդյոք իրավասու է նոր համանդրության նախագծի շուրջ աշխատել, թե մեզ նոր խորհուրդ է պետք, դա ես չեմ որոշելու, դա մենք պետք է քննարկենք եւ համապատասխան որոշում պետք է կայացվի, դա իմ լիազորությունների դաշտում չէ, հետեւաբար ինչ վերաբերում է արդեն իսկ կայացված որոշումներին, եթե մենք գնում ենք նոր համանդրություն ընդունելու ճանապարհով, ես կարծում եմ մենք որևէ բանով կաշկանդված չենք, մեր կողմից կայացված որոշումները արտացոլել այդ նոր համանդրության մեջ։ Այսինքն ես կարծոման կաշկանդվածություն չեմ տեսնում, եթե դուք առաջարկել վերանայել որոշումները, կարող ենք եւ քննարկել։ Չէ, չէ, ես գաղափար հետեւյալ, մենք երկու տարօրինակ ունենք, սա պետք է արձանագրենք էլի եւ ձեր մոտեցումն այն համանարժիշտ։ Այն որոշումները, որոնք արդեն կայացվել են, անկախ նրանից թե կլինի փոփոխություն թե նոր համանդրություն, դրանք պարտադիր են նոր հայեցակարգի մշակման համար, թե մենք դրանցով կաշկանդված չենք եւ նոր քննարկում պետք է ծավալենք։ Ես կարծում եմ, որ մենք մեր կայացած որոշումները այն դետալներին չեն առնչվում, որոնց մասին ես խոսում եմ, որ պետք է արտացոլված չլինեն նոր համանդրության մեջ, այսինքն դրանք շատ հայեցակարգային որոշումներ ունեն կառավարման մոդելի հետ կապված, ես դա վերակննարկելու անհրաժեշտություն չեմ տեսնում, բայց եւ նաեւ չեմ համարում, որ մենք կաշկանդված ենք որոշում մեր որոշումները վերակննարկել, եթե նման քննարկում այստեղ կծավալվի եւ որոշում կկայացվի։ Ես չեմ ուզում որևէ մեկի կարծիքը այստեղ կողմնորոշել, կանխորոշել կամ որևէ այլ կերպով ասել, այսինքն ես կարծում եմ, որ մեր քննարկածը ռելևանտ է նոր համանդրության մեջ տեղը գտնելու առումով, բայց եթե լինեն հակառակ կարծիքներ, կարող ենք միշտ քննարկել, միևնույնն է մենք անընդհատ ինչ-որ բաներ են քննարկում։ Ես վարման կարգով մեկ արձանագրում անեմ, որ Տիկին Ջուլհակյանի օրակարգ բերած հարցը շատ կարևոր է եւ պարոն Վարդանյանի հարցադրումներից նոր քննարկման նյութեր են ծնվում, եւ վերջում, երբ որ մենք որոշում կայացնենք, քննարկենք, ես նաեւ կառաջարկեի, որ հասկանանք արդյոք մեր արդեն իսկ քննարկած, քվեարկած հարցերը պետք է նորից դիտնենք, վերանայենք նոր համանդրության կոնտեքստում, թե դրանք արդեն համարում ենք հայեցակարգում ֆիքսված խորհրդի կողմից հաստատված հարցեր, որոնց պետք չի անդրադառնալ, ուղղակի սա մի հատ ենթահարց նոր համանդրություն, համանդրական փոփոխություններ կոնտեքստում, բայց հիմա խոսքը փոխանցեմ պարոն Սարգսյանին։ Շնորհակալություն։ Տիկին Ջուլհակյան, նախ երկի միանշանակ ողջունում եմ առաջարկ, ինչու, որտեղ այս խորհրդում առաջին իսկ
օրից, երբ որ ընկերք բերել են, ես կարծեմ ամենասկզում այդպիսի հարց բարձրացրեցի, մենք նոր զարմանադրություն ենք գրել, թե փոփոխություններ, կազմը ասեց, որ չէ փոփոխություններ, հա հիմա չնայած ես միշտ եղել եմ նոր զարմանադրության կողմնակից, ինչու, որովհետև նախ ընդունման տեսակետից լեգիտիմության, հա, առումով երկու ու մնացած բոլոր զարմանությունները, որոնք իրականում փոփոխությունների սկզբունքով են գնացել, լեգիտիմության հետ կապված անվիճելի կասկածներ կան, եւ դրա համար իրապես պետք էր զրոյից, ասես ասած, հա, բայց ոչ թե բանդակային առումով զրոյից։ Այս առումով մի քանի հարց առաջին է։ Ձեր առաջարկությունը, դա ձեր անհատական առաջարկությունն է, թե խմբակցության կամ կուսակցության շրջանում քննարկված դիրքորոշում կամ որոշ համախոհների հետ դիրքորոշում, սա մի հարց։ Երկրորդը, նոր ասելով, իհարկե դուք անձամբ դուք նկատի ունեք, որ դուք շատ կարևոր է, որ իրապես գտնում եք, որ մենք պետք է վերանայենք նախորդ մինչ այս առաջարկությունը, հա, քննարկված խորհրդում որոշում, այն որոշումները, որոնք կոնկրետ ինչ-որ հարցերին են վերաբերում, դրանք իրապես դուք գտնում եք, որ պետք է վերանայել, ինչ համար, որտեղ այդ որոշումները կարացվել են այն տրամաբանության շրջանակում, որ փոփոխությունների առումով է, հա, կատարվում, իսկ հիմա եթե մոտեցումը փոխվում է, ուրեմն նորի դեպքում նաև կարող են լինել վերանայումներ, հա, սա մեկ, և երկրորդը, և հաջորդը, երրորդը, այնուամենայնիվ, իշխանությունների տանջատման և փոխզսման սկզբունքի ապահովման տեսակետից նոր ձեր պատկերացած սահմանադրության շրջանակում նախագահի ինստիտուտի ուղղակի ընտրությունը, բայց սահմանափակ լիազորությունները, ոչ թե նախագահական, կիսանախագահական տեսակետից ուղղակի դերի բարձրացումը, առաջնային մանդատ ունենալու հիման վրա և ապահովումը, փոխզսպումը, գործադիր իշխանություն, ուրեստիր, ուրեմն և նախագահի դերը կառավարության ձևավորման, ունեք այդ տեսակետից մոտեցում, ակնհայտ կարող է շուտ եմ ասում, բայց կոնցեպտուալ առումով ուզենայի ձեր, որտեղ դա առանցքային նշանակություն ունի քննարկումների հաշվառելու մեր նախորդած պատմությունը կառավարման, որտեղ դասեր պետք է կարեմ, այդ ձեր մոտեցումն այդ իսկ հարցին կապված, ունեք հստակ դիրքորոշում, թե դեռևս մշակված չի և հետո այդ ներկայացնելու կամ որ քննարկի։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Սաքունց, իմ կարծիքն է ներկայացրել պարզապես և ասեմ շատ եմ մեր քննարկումների ժամանակ այդ մասին խոսել, որ ես կարծում եմ, որ մեր գործող սահմանադրությունը իսկապես շատ է ներկայացված և կարծում եմ, որ պետք է մենք գնանք օպտիմալացման, այսպես եթե կարելի ասել, սահմանադրության օպտիմալացման ճանապարհով և ունենանք սերմ սահմանություն, քիչ բաներ կարգավորող, արդյոք մեր կայացած որոշումները պետք է վերանայել, թե ոչ, ես արդեն ասացի, որ դրա անհրաժեշտությունը չեմ տեսնում, բայց եւ չեմ կարծում, որ մեր խորհուրդը կաշկանդված է կամ խորհուրդի որևէ անդամ կաշկանդված է որևէ հարց քննարկման նորից ներկայացնելու առումով, բայց ես կարծում եմ այն որոշումները, որոնք որ մենք կայացրել ենք, ճիշտ որոշումներ են, խմբագրման կարիք չեմ տեսնում, իհարկե կան որոշումներ, որոնց հետ ես հաշտ չեմ եղել, բայց միևնույնն է, ես կարծում եմ, որ վերանայել պետք չէ, ինչ վերաբերում է նախագահային առաջնային մանդատ ուղղորդելու և նորից իմ կարծիքը պետք է ասեմ, այն ժամանակ եմ դեմ եղել, հիմա շարունակում եմ դեմ լինել։ Արձագանքելու կարիք տեսնում, ոչ, խնդրեմ Վահո Եգորյան։ Ուզում ճիշտ ընկալվի իմ ասած, ես կարծում եմ, այս հարցը ուղղակի պետք չի քննարկել, իսկ ինչ պետք է այս հարցի արդյունքում ընդունվող որոշումը լինի, մի քիչ ծրեն առաջին ռոբոտաշինության դասերն է հիշացնում են ամենանոր սկսողներին, իսկ ինչի համար է սա պետք, ցանկացած որոշում կարանք քննարկենք, վերաքննարկենք, ընդունենք, գրենք, հասկանք ինչ է փոխվել, օրինակ գրեցինք նոր սահմանադրություն սպիտակ էջից գրել, էլ ցե իրավունք չունենք նայել այս գրվածները, ինքը շատ ֆորմալ է, պետք չէ հարցը ինչ որ ձևով քվեարկության դեմ ինչ որ որոշում, իրականում պետք է շարունակի բովանդակությունը քննարկել,
ինչ որոշում է դիտում։ Պարոն Եկեյան, իհարկե ես սա պարոն նախարարի հետ զրույցի ընթացքում եմ ուղղակի խոսակցություն է եղել սովորական, որ ես ասել եմ նախարարությունը ստիպում է ֆորմալիզացնում է ուղերը, բայց մենք պետք է բերենք նախարարությունը, եթե դու Տիկին Ջուլակյանի փոխարեն միաձ ես ասում եմ, որտեվ sense միաձ կարևոր հարցադրում կար, արդյոք մեր process-ներում եւ մեր կատարվելիք եւ կատարվող աշխատանքներում մենք որևէ փոփոխություն պետք է իրականացնենք, թե մեր աշխատակարգում, թե ձևաչափի, թե ֆորմատի առումով, թե սահմանադրական փոփոխությունները եւ նոր սահմանադրությունը ինքնին չեն ենթադրում մեր արդեն իսկ խորհրդի կողմից հաստատված որևէ ձևաչափի փոփոխություն։ Այս քննարկումը դեռ այս փուլում ինձ հուշում է, որ մենք որևէ գործընթաց չենք փոփոխել, այսինքն կտրուկ փոփոխություններ այս կամ այն ուղղությամբ չի դինելու, եւ ինձ պատկերացավ միակ հարցը, որը նոր պարոն Սարգսյանի առաջարկություն, այսպես ասած, քննարկման տեղի տվեց, որ միգուցե անհրաժեշտություն կա արդեն իսկ քննարկված եւ քվեարկած հարցերը մի հատ նորովի նայել, թե ոչ, երևի քվեարկության մենակ դա կարելի է դնել, որովհետեւ կարծես թե բոլորս համաձայնենք եւ հանրային դիրույթներում հարթակներում կարծիք հայտնենք, որ բոլորս կողմ ենք նոր սահմանադրության։ Էսեւ Տիկին Ջուլհակյանի զեկուցման այս ասած X հարցը, որ պետք լինի, օրինակ, պարոն Սարգսյանը ընդհանրենք կամ պարոն Մինասյանը կամ որևէ մեկը որոշեց, օրինակ, քաղաքացիության հարցը, որ պարոն Սարգսյանը այն վաղ քննարկեցինք, մենք մերժեցինք, ճիշտ է, օրինակ, ես պատկացեք, ուզում եմ, որ անպայման այդ հարցը նորից օրակարգվի։ Ես իրավունք ունեմ, որտե մեր նախկին կանոններով քվեարկվածի վրա այլ չենք անում հետ բերում։ Հիմա որ մեծամասնությունը չի ժամանակ, դեռ ես պիտի ասեմ, հիմա ես եմ պատասխանել արձագանքի իրավունքից պարոն Եգորյանը, որ ես աշխատակարգը, բայց պայն որտեղ մի հատ որ խախտենք պարոն Եգորյանը արձագանքի իրավունքից օգտվի, հետո ելույթով արդեն կանենք։ Խնդրեմ պարոն Եգորյան, մեծամասնությունը չորոշում են ընդունում։ Հիմա կոնկրետ հարցի ժամանակ այդ մեծամասնությունը կողմ կլինի, ենթադրենք ինչ որ մեկի վերած հարցը նորից բերել, ահա կքննարկենք, ու չեղա չի քննարկվի, այն պատճառաբանություն տակը, որ մցրեցինք, որ արդեն որոշել ենք բանը, ինչ կապ ունի։ Եթե դու մեծամասնության որոշեցիր, մի հատ էլ որոշես, ուրեմն կա որոշես, ինչ սահմանափակում կա, մենք պետական մարմին չենք։ Եվ միակ էական բանը, որ պետք է այո փոփոխել, պետք է սկսել մի քիչ ավելի ինտենսիվ հասկանալ ինչ կա փոխելու, ինչ կա անելու։ Իրականում հարցը հետևյալն է եղել, մենք ունենք հայեցակարգ, որը դեռ վերջնական չենք քննարկել եւ չենք ընդունել։ Բայց այդ իմ հարցը եղել է հետեւյալը։ Այդ գոյություն ունեցող հայեցակարգը մենք համարում ենք նոր սահմանադրության հայեցակարգ, շարժվում ենք այդ ուղությամբ, թե մենք որոշում ենք, որ նոր սահմանադրությունը այլ մոդելով ենք գրում, ըստ այդմ մեզ պետք է նոր հայեցակարգ։ Ես հարցը այդպես եմ բացում։ Ես ասեմ, եւ դրանք պատասխան, այսինքն այս շրջանակը վերացնում ենք հայեցակարգի մեջ, ընդգրկված են հարցը, որոնց վերաբերյալ ինչ-որ sense ուղղանիշային կամ ուրվագծային պատկերացում կա, բայց կան նաև մի այլ բազմություն հարցեր, որոնք դեռ չեն քննարկվել։ Հասա թողում ենք այդ հարցերը, կան իրանք, արդեն ստեղծել են, գնում ենք մնացածը հավաքել հետևից, կբերենք, կլցնենք ամեն ինչ ինչ որտեղ, կհասկանանք ինչ շրջանակի մեջ ենք դնում, ինչ են կանոնը դնում, ինչ են կանոնը։ Շատ բարձր չի ավելի։ Պաշտպանության փոխանցենք։ Ես գամ եմ հայեցակարգի հարցից, նայ, մենք չունենք հայեցակարգ ընդունում, այն չէ ընդունվել, բայց ունենք կազմված հայեցակարգ, որը փաստաթուղթ է, որի վրա կարող ենք շարունակել աշխատել։ Հիմա Տիկին Ջուհակյան, դուք հարց բարձրացրեցիք, որ զրույց սահմանադրություն գրենք։ Իմ հարցը դրա մասին է։ Արդյոք, երբ որ դուք ասում եք զրույց սահմանադրություն գրել, դա նաև վերաբերելի է անփոփոխելի հոդվածները փոխելու, և դա նշանակում է, որ մենք իրավունք ունենք սահմանադրության անփոփոխելի հոդվածները փոխել։ Ոսկե գնում է առաջին, երկրորդ, մյուս անփոփոխելի հոդվածների մասին, ինչպես նաև սահմանության նախաբանի, որը սահմանադրական դատանի համապատասխան որոշման համաձայն համարվում է անփոփոխելի հոդված։ Հիմա մենք դրանք զրույց գրելու ենք, թե չենք գրելու, ըստ ձեր պատկերացրած այդ նոր զրույց գրվող սահմանադրության։ Եթե մենք գրում ենք նոր սահմանադրություն, մի պատկերացնում եք, վերցնում ենք դատարկով և գրում ենք նոր սահմանադրություն, այսինքն դատարկի վրա սկսում ենք շարադրել մեր սահմանադրությունը, սկսած իր նախաբանով, վերջացրած իր հոդվածներով։ Եթե մենք
գնում ենք սահմանադրական փոփոխությունների ճանապարհը, վերցնում ենք մեր սահմանադրությունը, որոշում ենք այդտեղից ինչը փոխենք, ինչը չփոխենք։ Հասկանալի է, բայց նոր սահմանադրության գրելու համատեքստում արդյոք մեր սահմանադրաիրավական համատեքստը, մեր համակարգին ինչ ունենք, մեզ թույլ է տալիս այդ ամփոփողելի հոդվածները զրոյից գրել։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, նա պետք է պատասխանի սահմանադրական դատարանը, չեմ կարող որ մեզանից որևէ մեկը այդտեղ այդ հարցին կարող պատասխանել։ Ելույթներով պարոն Սարգսյան Կանադա, բայց այսինքն արձանագրում եմ, դա իմ կարծիք հասել, ես կարծում եմ այո, բայց չգիտեմ սահմանադրական դատարանը դրա համար ինչ կարծիք ունի։ Եթե հարցեր չկան, հարգելի գործընկերներ, անցնենք արդեն հաջորդ փուլին, մտքերի փոխանակություն, մինչև 3 րոպե խորհրդի յուրաքանչյուր անդամ իրավունք ունի ելույթի տեսքով անդրադառնալ հարցին և արդեն հետո հետագայում Տիկին Ջուլհակյանի մինչև 3 րոպե հենց ամփոփիչ ելույթ։ Առաջինը գրանցվել է պարոն Իոնեսյանը, երկրորդը պարոն Վարդանյանը, պարոն Սարգսյանը, Ազգային ժողովի պատգամավորների ցենզը, չէ՞։ Ուհ։ Եվ որոշել ենք, որ մնում է։ Հիմա բարձր չէ՞, որ սահմանադրության մեջ են լինելու ազգային ժողով, լինել են ազգային ժողովի պատգամավորներ եւ այդ հարցը, հա, եթե քննարկումների արդյունքում որոշենք, որ նենց մեծ կոնցեպտուալ փոփոխություն է, որ ազգային ժողովը օրինակի համար չի լինելու, բնականաբար դի վերադառնանք ցենզիա։ Բայց այլ դեպքերում կարիք չկա այս հարցը նորից քննարկելու։ Բովանդակություն քննարկել ենք, հասկացել ենք, որ ազգային ժողովի պատգամավորը պետք է ցենզի մասը պահպանվի, նենց ոնց որ կա այս սահմանադրության մեջ, ու այդ քննարկման բովանդակային բովանդակության հետ կապված, նորից եմ ասում, տարբերություն չկա եղած սահմանադրության փոփոխությունը, թե դա նոր սահմանադրությունն է։ Որոշել ենք, հասկացել ենք, որ այս երկրին պետք է պատգամավորները ունեն պատգամավորներին ներկայացվի ցենզ, հա։ Հիմա կամ չի գիտեմ, մենք առաջարկում ենք ընտրական քվեարկելու տարիքը վերանայել։ Ինչ կապ ունի դա նոր սահմանադրությունն է, թե սահմանադրության փոփոխությունն է։ Ամիսներ առաջ շրջանառել ենք համացանցի ազատության հետ կապված։ Ունի մի շարք հարցեր, այսինքն եթե քննարկումների արդյունքում մենք տեսնենք, որ այնպիսի մի բանի ենք հակում, որ մեր նախկինում քննարկված հարցի հետ որոշակի կարող հակասության մեջ մտնի, իհարկե այդ հարցը պետք է նորից քննարկենք։ Ընդ որում, անկախ նրանից այդ հարցը քննարկել ենք, որ փուլում, էլի։ Սա մի կողմից և մյուս կողմից, մենք նաև ստեղ փոքրիչ քննարկեցիք այն հարցը, թե արդյոք արդեն քննարկված հարցերը գլոբալ որպես փոփոխությունը ընդունում դրած արդեն քննարկված հարցերը վերակննարկման ենթակային թե չէ, բայց աշխարհում մենք որոշել ենք, որ մենք քննարկում ենք խորհուրդը ինչ-որ կարծիքա ձևավորում, հետո հանրային քննարկումներ են սկսում այդ կարծիքի հետ կապված, եթե հանրային քննարկումների արդյունքում զգում ենք, որ նորից հարցը քննարկելու կարիք կա, բնականաբար գալիս նորից քննարկում ենք։ Եթե ցկում ենք, որ հանրությունը մեր հետ համաձայն է, ապա չենք քննարկում, այն ժամանակ այդ մոտեցումը ձևավորվել է։ Բայց ես թույլ տվեք, ի վերջո վերադառնամ բովանդակությանը, Տիկին Ջուլհակյանի առաջարկած։ Ես ամբողջությամբ կողմ եմ Տիկին Ջուլհակյանի առաջարկած կոնցեպտին և ուզում եմ ասեմ, որ մի օրինակ բերեմ, հա, մի օրինակ բերեմ, ես էլ հիմա գլխումս շատ օրինակներ սենց չունեմ պատրաստի, բայց հաստատ որ փորենք շատ օրինակներ կգտնենք, բայց մի օրինակ բերեմ։ Սահմանադրական փոփոխություններով կարծեմ 2005 թվականին ընտրական վեճերի լուծման սահմաններում սահմանադրական դատարանը դադարեց լինել փաստի դատարան և դարձավ իրավունքի դատարան։ Ինչ մեծ հաշվով մտցրեց նեն սիստեմ, որ որից է ընդդիմադիր ուժ, ինչ փաստեր են, որ ունենար ընտրությունների կեղծման հետ կապված, բյուրոկրատիկ առումով չէր կարողանում այդ փաստերը
պատշաճ դատական քննության առարկա դարձնել։ Այսինքն 2003 թվականի նախագահականությունների բողոքարկումից հետո իշխանությունը հասկացավ, որ ինքը պետք է թույլ չտա որևիցե մեկին բերել դատարանում ներկայացնել ընտրակերտիկների փաստեր։ Բայց միաժամանակ, օրինակ սահմանադրությամբ ընտրությունների հետ կապված մեծ կարգավորումներ մցեցին, որոնք ոչ մի կապ չունեն ընտրությունների որակի հետ, ոչ մի կապ չունեն ընտրությունների հիմնական սկզբունքների ապահովման, օրինակ արտահերթ ընտրությունների ժամկետները։ Արտահերթ ընտրությունների ժամկետները սահմանադրությամբ ամրագրելու իմաստը ո՞րն էր։ Սահմանադրությամբ ամրագրվեց, ամրագրվեց այն կոնտեքստում, որ ընտրություն, այն միջավայրում, երբ որ ընտրությունը ընտրություն չէ, ընտրությունը տեխնիկական միջոցառում էր, հետո ժողովրդավարական զարգացում եղավ, ու պարզվեց, որ բնականաբար սահմանադրությունում սահմանված ժամկետները հնարավոր չէ ընտրություններ անել, բայց արտահերթ ընտրություններ անել, բայց միևնույն է, ժամկետները կար։ Այսինքն մենք ունեցանք սահմանադրություն միջով միկրոմենեջմենտային կարգավորում, որը խանգարում է երկրի զարգացմանը, ընտրությունների ժամկետների սահմանման տեսքով, բայց մյուս կողմից շատ ավելի կարևոր հարց, որ ընտրությունների որակի վրա ազդող հարցեր, փոխվեց հակաժողովրդավարական ուղղությամբ։ Իմ ընկալումը Տիկին Ջուլհակյանի ասացի այն է, որ մենք պետք է նեց անենք, որ սահմանադրությունը երաշխավորի հիմնական են ամենակարևոր բաները, բայց չմտնի միկրոմենեջմենտային այնպիսի կարգավորումների մեջ, որը ուղղակի խանգարեն երկրի զարգացմանը։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, հետո պարոն Մարոյանը։ Ճիշտ ասած, տեսեք, ես մի հարց ունեմ, որը ինձ համար հստակ չի, ես էլ առավելքան ուզենամ շատ ազնիվ ու անաչար լինենք, մի շարժավիթն է, հա, ասենց շարժավիթները մղում մարդուն, անհատին, կարգուսակությանը, ինչ որ առաջարկություն ներկայացնում։ Ուրեմն ես պատահական իմ հարցի ժամանակ չի հիշեցի, որ խորհրդի առաջին իսկի, եւ որ ես հարցը բարձրացրեցի նոր սահմանադրություն թերի եղածի վրա փոփոխություններ, միանշանակ մեծ մասը փոփոխություններ։ Հիմա այսքան ժամանակ անցել է 2 տարի արդեն, հիմա նոր սահմանության մասին է խոսքը, ու ինձ համար իրապես պարզ չի մոտիվը, այսինքն ինչը փոխվեց այս ընթացքում, որ նման հարց առաջանում, չնայած ի սկզբանե ես ասեմ, դեռ 15 թվականից սկսած ես կողմ եմ եղել, ընդհանրապես այս համառությունը չի հարգելու, որտեղ ինքը իրապես ժողովրդի առաջին և երկրորդ հոդվածների, անփոփոխ հոդվածների հուվանդակությունը չի երաշխավորող սահմանադրությունը, մնացած բոլոր հոդվածները, դա կարող ենք առանձին քննարկել։ Հիմա մենք նոր սահմանադրությունն ասելով, որ ես միանշանակ համաձայն եմ, հետաքրքիր նույն բառակապակցությունը տարբեր բովանդակություն ունի, տարբեր ընկալումներ, տարբեր մարդկանց մտա ու ինչ պատկերացնում։ Նորիտակ իհարկե եր ընդունման, որպես լեգիտիմ փաստաթուղթի վերջը, մաքրելու ի վերջո այդ խնդիրը կա, և նորիտակ նաև ի վերջո իրապես իրավական պետության, ժողովրդավարական պետության, սոցիալական պետության, ինքնիշխան պետության, այդ սկզբունքները ապահովող տեքստ կանոններ։ Ես համաձայն եմ, որ պետք է բան լինի, ավելի հակեշտ լինի, ոնց որ ասենք, թե ինձ ամենադուր եկած Միացյալ Նահանգների Սահմանադրությունը, որ ինքը սկզբունքներ է շարադրում, և այդ սկզբունքները գործում են անմիջականորեն, և քաղաքական որոշի նպատակահարմարություն չեն կարող ասենք թե գերակայել այդ սկզբունքերին։ Բայց առաջի և երկրորդ հոդվածների հետ կապված, որպես ամփոփողերի դա հիմնական սահմանադրի անձինս ժողովրդի տվել այս ի սկզբանե, հա, դրանք նաև Հայաստանը զրու տեղի չի, ասենք ասում ենք ունենք միջազգային կյանքում մեր տեղը, որտեղ ունենք պարտավորություններ, իհարկե որոշ պարտավորություններ կասկածելի են այն իմաստով, որ ժողովրդավարական կամ իրավական պետության բաներին չեն համապատասխանում սկզբունքներին, հատկապես ապահի շրջանակներում կամ երատմի շրջանակներում վերցած պարտավորություններին, բայց եղապես, ինչ վերաբերում է նախապանին, մենք չենք կարա դրան խոսքը վերաբերում է հռչակագրի, հա,
դրան չանդրադառնա եւ հստակ դիրքորոշում չարտադրել մանավանդ որ այդ այդ թեման դա բացարձակապես Հայաստանն է վերաբերվում եւ որոշի ոչ այդ երկրի եւ անթելադրելիա հա որպեսզի որոշի այդ երկիրը ինքը թելադրի կամ փորձի միջամտի մեր բացառությամբ եւ մեր բացառությամբ եւ բացառի մեր իրավունքի շրջանակներում թե ինչ պետք է անենք ես կարծում եմ որ նոր ասելով նկատի ունենք բացի առաջին երկրորդ համապատասխանողներից մնացածի համազգական կարգի հիմունքներում ունենք բավական լուրջ խնդիրներ դրան դեր կանդրադառնում մարդու իրավունքների գլխին ունենք լուրջ խնդիրներ ազգային ժողովի ռուսական իշխանության նկատմամբ վերահսկողության առումով ունենք լուրջ խնդիրներ այսինքն եւ այն հոդվածը որ ընդհանրենք որոշ հոդվածներ կարող են փոխվել ճամանակությամբ կամ բան հանրակրկ կամ որոշ հոդվածներ ազգային ժողովի կոմիտեի տարբերակված մոտեցումը որը նույնպես անհասկանալի է դա կամ թե դուզ ասենք թե վերպետական միավորումներից միայն հանրակրկով միանալը որը կարծում եմ հատուկ ամցվել ԵԱՏՄ-ին անդամագրվելուց հետո այդ դժվարացնելու ասենք թե արդեն իսկ դեֆակտո այն հա բանանում փաստից հետո ինչ որ մեխանիզմ է մտածում որ ամրագրել է լիքը հարցեր կան բայց հիմնական պետք է մենք ելնենք մեր սահմանության անփոփոխ հոդվածներ այսպես հաջորդ հա նախաբանի հետ կապված ես ունեմ իմ մոտեցումները մենք դրա համար երևի թե առանձին պետք է քննարկենք ու հստակ մեր դիշում արտադրենք իրավական ինքնիշան Հայաստանի հանրապետության դիրքերի տեսակետից հա եւ դա պետք է իրապես բանանենք փոխելու կամ չփոխելու հետ կապված ոչ պարոնովիա պետք է մենք հստակ դիշում ունենանք թե ինչու եւ մենք ինքն որոշելու կամ ասենք առաջարկելու, բայց մի կարևոր բան ես կխնդրեմ ուղղակի, որ մենք բացառությամբ ելնենք մեր պետության կեսական շահերի դերում։ Եվ ոչ թե այլոց պահանջների կատարումից խուսափելու կամ չկատարելու կամ չինեմ այդ ձեր այդ խոսույթից կամ այդ տրամաբանությունից դուրս եկ ազատ ենք անկաշկանդենք, որ պետության շահերից ես կողմ նոսամարության այն կոնտեքստը, որ ես ասեցի։ Հաշվառնելով այն դեֆակտո վիճակը, որ մենք ունենք, չեմ կարող հիմա այդ նոսամարությունը ընդունելուց հետո ասենք թե գիտեք ոնց է։ Վերանայում ենք ՄԱԿ-ի անդամության հետ կապված պարտավորությունները եւ ամբողջ այդ կոնվենցիաները, որը դա մեր բանդակամ ճիղեն, նայում ենք, չգիտեմ, բանը Եվրոպայի խորհրդի անդամ պետության եւ այլն։ Բնականաբար այդ ամեն ինչը մեր ժառանգությունն է, իսկ այն ժառանգությունը, որը չի համապատասխանեց գրումը վերանայման իհարկե կարիք ունի եւ պետք է նայեք վերանայման։ Շնորհակալություն պարոն Սարգսյան, պարոն Մարտիրոսյան, ոսկե ձեզ պարոն Վարդան։ Շնորհակալ եմ պարոն Սարգսյան, շատ լավ ձևակերպեց այն մասը, որ բա ինչ եղա, ինչ փոխվեց, որ հիմա որոշում ենք նոր համանդրություն դնել։ Այ երկու տարի է մենք աշխատում ենք փոփոխությունների վրա, ունենք համանդրական փոփոխությունների նախագծի հայեցակարգի նախագիծ։ Եվ մեկ էլ սկսել ենք քննարկել նոր համանդրություն գրելու հարցը։ Ինչ թվում է բանը, փիղը սենյակի կենտրոնում մենք չենք ուզում այդ փիղին անդրադառնալ կամ ուզում ենք անդրադառնալ ինչ-որ ուրիշ այլևայլություններով։ Ես գտնում եմ, որ մենք իմ պատկերացած համանդրական համատեքստը, որ մենք ունենք, դա հնարավորություն չի տալիս անփոփոխելի հոդվածները վերանայել։ Ես գտնում եմ չկան բնականաբար կա երկրորդ կարծիքը, որ եկեք գրենք, ուղարկենք համանդրական դատարան, համանդրական դատանը կասի, կարող փոխի, թե չեք կարող փոխի, դա էլ է տարբերակ, բայց իմ ընկալումը հետևյալն է, որ մենք դա չենք կարող փոխել։ Մնացած ամեն ինչ քննարկելի է, եւ ես կարծում եմ, որ մեր համանդրության թե նախաբանը, թե առաջին հոդվածը, թե երկրորդ հոդվածը, դրանք որևէ կերպ Հայաստանի կենսական շահերի դեմ չեն կարող օգտագործվել, հետեւաբար դրանք ինձ համար փոփոխելու ենթակա չեն։ Բնականաբար մենք ուզում ենք արձանագրել, որ սա մեր ներքին գործն է եւ որևէ մեկը չի կարող մեզ ասել, ոնց գրենք մեր համանդրությունը։ Նաեւ այդ համատեքստում ես ասում, որ շատ լավ, ուրեմն դրանք անփոփոխելի են եւ քննարկման առարկա չեն։ Մնացած մասով նայեք, մենք ունենք որոշումներ կայացրած։
մենք գիտենք նախորդ նիստից, որը որ վարչապետի ներկայությամբ է եղել, որ սահմանադրական փոփոխությունների կամ նոր սահմանադրության հանրաքվեց չի սպասվում մինչև 26 թվականի խորհրդանական ընտրությունը։ Հետևաբար շատ կարևոր հանգամանք կա մեզ համար, որ մինչև խորհրդանական ընտրությունները մենք մշակենք գոնե այն մասը, որը որ խորհրդանական մեծամասնությունը հանձն է առնում խորհրդանու փոփոխության ենթարկել, մինչև նոր խորհրդանի ձևավորումը։ Այլապես մենք հանգելու ենք նրան, որ ձևավորենք խորհրդան հին համակարգով, որը բոլորս քննադատում ենք, չենք ուզում որ այդ համակարգով ձևավորվի։ Ես նաև ուզում եմ, որ այս մասով մենք հստակ քաղաքական կամք դրսևորենք, որ դա հանձն ենք առնում, այսինքն ոչ թե մինչև 26 թվականը մենք զբաղվում ենք բան տեքստ գրելով, որը նոր սահմանություն է կամ փոփոխություն է, այլ հնարավորինի արվեստի ձելնելով նաև մենք ինչ հոդվածներ հնարավոր որ փողի այս խորհրդանը գործող, և խորհրդանի հետ աշխատում ենք մեր գործընկերներ, որ այդ հոդվածները մինչև նոր խորհրդանական ընտրությունները դրանք սահմանադրության մեջ փոփոխության ենթարկվեն, որ մենք կարողանանք նոր համակարգով գնալ խորհրդանական ընտրությունների, որից հետո էլ կլինի հանրաքվեն, այդ ժամանակ էլ սահմանադրության փոփոխությունը կամ նոր սահմանության ընդունումը։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, նստեցության բավական հետաքրքիր բան ասաց պարոն Մարուկյանը, ասում է հետևյալը, միջև խորհրդարանական ընտրությունները, խնդրում եմ, արեք առաջնորդ ենք հետևյալ սկզբունքով, ինչ հնարավորակողել են սահմանության մեջ, փոփոխենք խորհրդարանով, մնացած արդեն 26 տարուց հետո նոր հայեցակարգի հիման վրա կգրենք նոր սահմանադրություն, նոր սկզբունքներով եւ այլն, ճիշտ եմ, չեմ կարող պարոն Մարուկյան։ Այո, որովհետև ես բանաչում եմ։ Որովհետև իշխանությունն ասում է, որ հանակնեմ են չի մամի։ Չէ, սա դրամաբանաչում։ Մենք կներեք սա քաղաքական տեսանկյունից, որ ուզում եք հայտնաբանը, իրավական տեսանկյունից եւ այս հանձնաժողովի գործունեության տեսանկյունից երկու տրեք ունեցող գործընթաց։ Եվ մենք հիմա պետք է հասկանանք, ես կարծում եմ սա արձանագրենք եւ ես հարցադրում որոշենք։ Մենք գնում ենք երկու տրեքով, մենք գնում ենք 1 սահմանադրական փոփոխությունների X ծավալի իրացում մինչև 2026 թվականի ընտրությունները եւ 2026 թվականից հետո նոր սահմանադրական հանրաքվ, նոր սահմանադրության, դե այդուհանդերձ մենք կենտրոնանում ենք այս գործընթացներից ինչ-որ մեկի վրա, սա կարևորություններից մեկն է։ Հիմա նոր սահմանադրություն, նոր լուծումներ, ժողովուրդ ջան, եկեք շատ անկեղծ լինենք, Հայաստանում մենք ունեցել ենք ոչ թե մի սահմանադրություն 50 թվականին, մենք ունեցել ենք 3 սահմանադրություն, կոնցեպտուալ տարբեր սահմանադրություններ։ Չի կարա նույն սահմանադրությունը ունենա եւ նախագահ լինի, եւ նախագահական, եւ կիսանախագահական, եւ հետո խորհրդարանական։ Դա տարբեր է։ Նոր խմբագրություններ, նոր հայեցակարգային մոտեցումներ։ Ամփոփելին այո մնացել են մեջը, առաջին, երկրորդ, նա երրորդ եւ համապատասխան այդ փոփոխությունը ցույց տու հոդված։ Դե դա շատ pedantային եղանակով, ոչ իրավական եղանակով մոտենանք, դրանք էլ են փոփոխվում։ Որովհետև եթե դու նույնիսկ հոդվածների թվերն ես փոփոխում, անփոփոխելի հոդվածներ, դու փոփոխում ես նրան, կամ չունի, փոփոխում ես մի ստորակետը, մի տարի ավելացումը եւս փոփոխություն, դա էլ է տեխնոլոգիա, սա էլ արձանագրում։ Հիմա մենք չենք կարող կարգերի գործընթացը ամենայն հարգանքով սահմանադրական փոփոխությունների հայեցակարգ որը արկա է կամ մշակված է հիմք դարձնենք նոր սահմանության հայեցակարգի ընդունման համար ամենայն հարգանքով։ Կներեք, մենք կատարում ենք այն նույն սխալը, որը կատարվում էր նախկինում, երբ որ սահմանադրական փոփոխությունների հայեցակարգի ներքո նոր սահմանության հայեցակարգ է ներկում։ Հիմա մենք բերում ենք նոր սահմանության հայեցակարգի շրջանակներում, եթե բերում ենք փոփոխությունների հայեցակարգ, մենք անդադար խնդիր ենք ունենալու։ Ինչ եմ սա ասում, որովհետև կներեք, մենք հիմա ինչ որ խոսում ենք, տեսեք, փոփոխենք այս կան, հետո մնացածը դեսեք։ Նոր սահմանադրություն նշանակում է բացարձակապես տաբուլա ռասա, այսինքն դատար թղթից, այս սպիտակ թղթից լուծումների որոնում։ Սկսած ինստիտուտների, սահմանադրական ինստիտուտների որոշումից, օրինակ չգիտեմ, մենք այսքան խոսում ենք, կարող ազգային ժողով չկոչվում նոր խորհրդարանը, կարող չգիտեմ, Հայոստում են դարձնում, ոնց որ Շամի Շամիրյանի մոտ էր ասում, կամ երկ խորհրդարան, երկ պալատային խորհրդարան ենք նախատեսում, կամ ընդհանրապես նախագահ ինստիտուտին առաջադարում, ես էլ առաջարկում եմ, եթե նախագահ ֆորմալ ցարեմոնիալ գործառույթները իրականացնում, ինչու են պահպանում նախագահ ինստիտուտը, որը դարձել է որոշակի առումով միապետական կառավարման համակարգի ռուդիմենտ,
դեական հինակառավարման մարմինները արդյոք ցած պետք է լինեն, թե մենք պետք է ունենանք օրինակ ռեգիոնալ խորհրդարաններ։ Արդյոք մեր մոտ օրինակ ավական անդամ պետք է լինեն նաև համայնքի ղեկավարներ, արդյոք սա չի բերում շահերի բախման։ Արդյոք դատական համակարգը պետք է լինի 30-ի՞ն թե 40-ի՞ն, մասնագիտացված թե ոչ մասնագիտացված։ Սա տաբուլա ռասա է, ազատ դաշտ է, ոնց կուզենք կարող ենք գնանք առաջ։ Հիմա ամենակարևոր հարցը, որ մենք պետք է պատասխանենք նոր սահմանության ընդունելու պարագայ, ինչպես բալանսավորել իշխանության երեք ճյուղերին, որպեսզի մենք իրոք ունենանք փոխ վերահսկելի իշխանություն, քաղաքական և ապակաղաքական։ Ի վերջո սահմանության տեքստը պետք է հիմնված լինի որոշակի արժեքների վրա, սահմանդրական, որոնք ուզենք թե չուզենք մենք պետք է հաշվի առնենք։ Մենք անդադար ասում ենք այդ ամփոփողելը, որպես ամփոփողել, մենք մի անգամ հարց չենք տվում ես։ Լավ է, այդ հոդվածը ի՞նչ ամփոփողելը։ Եվ արդյոք հիմա մեզ ձեռա տալիս, որ դա ամփոփողելը լինի, թե բանկը որ մեջը պետք է ավելացնենք։ Կարող ենք իշխանի կողքը պետք է մտել անկախ ավելացնենք։ Մի հատ էլ ավելացնենք, որ մենք պետք է չեզոք լինենք, կամ ավելացնենք, որ չգիտեմ, SSS բաները, այսինքն պետության արժեպանությունը պետք է ֆիքսենք։ Տարածքի հետ կապված հարցը, ինքնիշան տարածքի հարցը, արդյոք չպետք է դառնա ամփոփողելու օրվաց։ Ի վերջո, մարդու իրավունքների ոլորտում, արդյոք մենք պետք է նորմ չնախատեսենք, որ ժողովրդավարությանից շեղումը դիտարկվելու է որպես անդրադարձ համանցյալ տեսակունից։ Այսինքն մենք, երբ որ ասում ենք ամփոփողելու օրվաց, գաղափար հետևյալնա, չես կարող նեղացնես։ Բայց դու կարաս ընդլայնես նաև այդ մոտ կարծիք վրա։ Ամեն, ես ավարտում եմ Ժորժ ջան, բայց մի հատ է կարևոր բան, որի վրա ուզում եմ կարևոր ուշադրություն դարձնել, էլի շատ վտանգավոր է ունենալ թղթային սահմանադրություն մի բանի վերաբերյալ, այս այլ մեր խնդիրը 91 թվականից սկսած, և այլ իրական սահմանադրական հարաբերություններ։ Երբ թղթի վրա ունես ինչ-որ մի բան, ասես, որ պատը չի, բայց գործնականում լրիվ այլ իրավիճակ ունես։ Այսինքն սահմանադրությունը իրական սահմանադրություն է, տեքստային սահմանադրություն պետք է համանուշ լինի։ Եվ պետություն լաբորատորիա չի, Ժորժ ջան, հազար ներողություն, մենք չենք կարող հիմա ինչ-որ էքսենտրիկ լուծումներ առաջարկենք, սանից փոխենք այս ծայրահեղությունից մյուս ծայրահեղություն։ Մենք պետք է լավագույնս հաշվի առնենք միջազգային փորձը և մեր պրակտիկան, որպեսզի ունենանք սահմանադրություն, որը ոչ թե սրանից արտագրված կամ թխած, այլ սահմանադրություն, որը արտացոլում է մեր սեփական մոտեցումները, մեր սեփական խնդիրները։ Հակառակ դեպքում մենք ունենալու ենք մշտապես իրավիճակ, դեպես համալսարանը փոխեցինք անցանցրան, սրանից անցանցրան։ Կներեք, սա էլ եմ ասում ավարտում, աշխարհում գոյություն ունեցած բոլոր սահմանդրական մոդելները 90 թվականից մինչև այսօր Հայաստանի Հանրապետություն կիրառել է, ոչ մեկ արդյունավետ չի գործել։ Մի պարզ պատճառ, որտեղ եթե դու բերում ես այլ համակարգ, այլ բույս, որը քո մոտ չի աճել, ինքը չի աճել, պետք է քո սահմանդրական սովորույթները, պրակտիկան և առանձնահատկությունները հաշվի առնես։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Վարդանյան, Վարման կարգող ուղղակի արձագանքեմ, որ և պարոն Մարությանի և պարոն Վարդանյանի դիտարկումը ԱԺ-ի կողմից փոփոխվող սահմանադրական նորմաների հետ կապված մեր հենց օրակարգային երրորդ հարցն է, և եթե գործընկերները նպատակարարմանը գտնեն, կարող ենք Տիգին Ջուլհակյանի առաջին հարցից հետո դա քննարկեն, որտեղ կարծես թե մեր գործընկերների ելույթներից դարձավ, որ իրանք փոխկապակցված հարցեր են։ Այս հարցի հետ կապված ելույթ կա, եթե չէ, ձեր վերջի ասացի, թե այսա, թե Տիգին Ջուլհակյանի հարցի հետ կապված, հետո արդեն իմ ասացի հետ կապված կարող ենք քննարկել Պարոն Եկուրյանը։ Ես շատ կարճ պարոն Վարդան, ես ուզում եմ ուղղակի հստակեցնել ձեր դիտորոշումը, դուք կարծում եք, որ մենք պետք է որոշենք նոր սահմանությունների դերում, թե չէ, թե դա որոշման ենթակա խնդիր չէ դիտարկում։ Քե չէ, ես այլ բան ասացի, իմ մոտեցումս հետևյալ, պարոն Մարությանը ասեց, որ արեք մի մասը անենք հիմա, իսկ նոր սահմանություն թողենք ընտրություններից հետո, ես ասում եմ զուտ աշխատանքի կազմակերպման տեսանկյունից և հայեցակարգային, փիլիսոփայական տեսանկյունից։ Մի բան է, որ մենք կենտրոնանում ենք փոփոխությունների վրա, սա մի բան է, մի բան է, որ մենք, ես անիմաստ եմ տեսնում, կենտրոնանալ փոփոխությունների վրա, իմանալով, որ դու նոր հայեցակարգի հիման վրա սկզբունքորեն նոր սահմանություն ես ընդունելու, օրինակ 2026 թվականին։ Բայց չեմ էլ բացառում ցանկացած հնարավորություն, հա, ԱԺ-ի միջոցով սահմանադրական բարեփոխումներ իրականացման, եթե որոշումը կայացվի։ Որտեղ հիմա մենք երկու տրեկերով ենք աշխատելու, էլ այդ երկու տրեկերը պետք է հաստատվի։
Ես կարծում եմ, չէ, դեսա ուղղակի հարցը, ես կարծում եմ, որ այստեղ երևի 3 էական խնդիր կա, որ պետք է որոշվի, որ հասկանանք այդ տրեկերի հարցը։ Նախ երևի անխուսափելի է միաժամանակ այդ առնվազն այդ 2 ուղղությամբ աշխատանքը, որոնք են դրանք իմ հասկանալով այդ ավելի մեծ ծավալի, ավելի մեծ խորության խնդիրը, նոր հովանդակության, սահմանադրական, և այս պահին այն խնդիրները, որոնք որ 26 թվին շատ պրակտիկ եղանակով ազդելու են հենց նաև սահմանադրականության հարցին, անկախ նրանց հիմա սահմանության տեքստը որն է։ Եվ այո, այսօր օրակարգ կնցված այս խորհրդարանական մեծամասնության հետ կապված հարցերի և նաև 26-ի խորհրդարանական ընտրությունների հետ կապված հարցերի անխուսափելի այս հարցերը օրակարգում են այդ հետից։ Իսկ այս 2 տրեկերի ընթացքում լինել են անխուսափելի օրեն, պետք է զբաղվենք դրանով, և այդ փոփոխություն, թե նոր սահմանադրություն հարցը, այդ էլ հստակ ուղղագրվեց, որոնք են ի վերջո նախապան ամփոփելի հոդվածների հարցում ենք, թե չէ, որտեղ դեռ մնացած նույնիսկ մեծ փոփոխությունները կարան ամբողջի մակուլոջից գրվեն, էլի գրվում են, փոփոխում ես, այլ փոփոխում ես, նաև ավելի մեծ ծավալի, որ կարողանաս իմպլեմենտացնի սեղացի մեջ, և պարոն Սարգսյանի բարձրացած երևի այս 4-րդ ելակետն է, լեգիտիմությունը։ Լեգիտիմության համար ի՞նչն է ամենաեական հարցը։ Քանի հոգի կդրկես երաշխիքին և թափանցիկ էին այդ ընտրությունները, արդարային, թե չէ։ Սա և փոփոխությունների համար է կարելի կիրառել ստանդարտը և պայմանական ասած նոր սահմանացան։ Այս 4 հարցի շուրջ եկեք հասկանանք ոնց ենք անում, բայց զուգահեռ չենք կարող այստեղ մեջ աշխատենք, ուզենք չուզենք, ստեղ օրակարգային հարցեր ունենք։ Շնորհակալություն։ Ես ուրեմն խոսքը փոխանցեմ արդեն զեկուցողին եզրափակիչ ելույթի համար, մինչև 3 շնորհակալ եմ հարգելի գործընկերներ քննարկման համար։ Ես սկսեմ հետևյալ հարցից, արդյոք մենք պետք է տեսնենք ինչը հնարավոր փոխել և փոխենք ինչեր ընդրությունները և ապա ընդրություններից հետո գնալ նոր սահմանության ընդունման։ Ես կարծում եմ, այդտեղ ոչ թե մենք պետք է նայենք ինչը հնարավոր փոխել և փոխենք, հետո գնանք զրոյից նոր սահմանություն ընդունենք, որտեղ դա իմ կարծիքով անիմաստ ռեսուրսի վատնում է, այլ ուղղակի մենք տեսնում ենք, որ խնդիր է կայան մեծամասնության հարցը, չնայած այս պայդրությամբ դա խնդիր չի առաջացել, բայց մտածում ենք, որ կարող առաջացնի, հա, գնանք այդ փոփոխությանը, բայց եթե մենք ընդունում ենք նոր սահմանադրություն, այո, սկսենք աշխատել դրա շուրջ և այո, ընտրություններից հետո գնանք այդ ճանապարհը, բայց եթե նոր սահմանություն ենք ընդունելու, հիմա վերցնենք և տեսնենք ինչ կա չկա փոխելու փոխել, դա իմաստ չկա, որովհետև դա նույնիսկ չի էլ հասցնելու աշխատի միջև, որ նոր սահմանություն մենք կընդունենք, ունի իմաստը ես դրա չեմ տեսնում։ Նախ չենք հասցնելու դա անել, և ապա եթե նույնիսկ տեսականորեն հասցնենք, ապա դա չի էլ հասցնելու ուժի մեջ մտնել, գործել և այլն, այսինքն անիմաստ ռեսուրսի վատնում եմ ես դա համարում։ Պարոն Հովհաննիսյանը, դուք ճիշտ եք հասկացել, թե ինչու եմ ես առաջարկել, ես առաջարկել եմ զուտ այն մղումով, որ մենք ունենանք ոչ թե բան դետալացված տեքստ, այլ շատ սեղ մինիմալ բաներ կարգավորող տեքստ, բացառապես այդ մղումով։ Ինչու հիմա հարցին պատասխանեմ, որ իրականում սա առաջին անգամ չի, որ առաջարկում եմ։ Ես ձեր առաջին նիստին չեմ մասնակցել, որովհետև այդ ժամանակ խորհրդի անդամ չեմ եղել, բայց առաջին իսկ նիստին, որին ես մասնակցել եմ, դա երևի 22 թվականի, թե 23 թվականի գարյուն է եղել, իմ առաջին հարցը եղել է դա, իսկ ինչ մոդելով եք շարժվում։ Այսինքն այն առաջին իսկ օրվանից ես այդ մասին խոսում եմ։ Եթե այդ հարցի ենթատեքստը այն է, որ դու դա գուցե ինչ-որ մեկի պահանջն է, և նաև, հա, եթե ճիշտ եմ հասկանում, ձեր և պարոն Մարուկյանի խոսքից, որ գուցե այս հարցը հիմա է եկել, քանի որ դա ինչ-որ մեկի… Չէ, շատ լավ, այլոց պահանջների մասով, եթե ես ճիշտ եմ հասկանում, նկատի ունեք, արտաքին աշխարհի այլոց պահանջները… Չէ, ուրիշ բանալ, իմ ասածը շարժարը ինչով էր պայմանավորված, որ հիմա, ասենք թե, առաջ անգամ եղավ, ճիշտ հասկացան,
որ ասեցիք ինչ մոդելով եմ շարժում, չէ՞, 23 թվականին, չէ՞, վերջնաշխատին մենք կոմի անգամ չենք հանդիպել, երբ անգամ չենք հանդիպել, հիմա հենց հիմա առաջարկում եմ, չէ՞, ասենք թե գնենք ու ինչով էր պայմանած վերադարձել ասենց ասեմ մոդելին։ Ես ամեն հնարավոր առիթով որովհետև առաջին օրը, երբ որ այդ հարցը տվեցի, այդ հարցին պատասխան չեղավ եւ դրում էր, թե մենք գնում ենք համանգական փոփոխությունների ճանապարհով, ասացի դե լավ, գնում ենք, գնում ենք։ Հետո երբ որ կրկին սկսեց քննարկում նոր համանալություն ընդունելու եւ ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ մենք նոր համանալությունը ուզում ենք ընդունել արդեն իսկ եղած փոփոխությունների հայեցակարգի վրա, որը չնայած այո, չի հաստատվել խորհրդի կողմից, բայց այդ նախագիծը կա հայեցակարգի, իմ հարցը հետեւյալն էր. արդյոք եթե մենք ընդունում ենք նոր համանալություն, մենք պետք է եղած հայեցակարգի իմանալ դառնանք, թե մենք այդուհանդերձ վերադառնում ենք իմ այն առաջարկին, որ նոր մոդելով գնենք համանալություն, որտեղ ես նորից եմ ասում, իմ վերջին տարիներին պատահությունը եղել է այն, որ այս համանալությունը լավաշա անիմաստ. Եվ նաև այս կոնտեքստում դուք հարց բացացեցիք, որ հոզվածների մասը փոխվում է պարլամենտի կողմից մի մասը հանրակրվեի։ Այո, եթե համանցուն լավաշա, ստիպված պետք է մի մասը փոփոխելի դառնես պարլամենտի կողմից։ Դրա համար ես նաև առաջարկում համանցունը անել շատ սերմ եւ հնարավորինս քիչ բան կարգավորող, որ իրեն փոխելու անհրաժեշտություն տասնամյակներով չառաջանա, չի կարելի համանցունը անընդհատ փոխել։ Այդ թվում եւ հանրակրթվելով չի կարելի անընդհատ գնալ եւ այդ համանալությունը փոխել։ Դրա համար է պետք, որ այդ համանալությունը շատ հիմնարար բաներ միայն կարգավորի, որ հետո դու այդ փոփոխության անհրաժեշտությունը կյանքում տեղի ունեցող փոփոխություններով դու չունենաս։ Սա է իմ առաջարկը եղել։ Հիմա ես չգիտեմ ուղղակի այս առաջարկը պետք է քվեարկվի ի՞նչ արդյոք, չգիտեմ ի՞նչ արդյոք։ Ես եթե ավարտեցիք մի հատ խորհուրդ կտամ, մեկ-մեկ րոպեով մի հատ ամփոփ ենք անդառնանք, թե մենք ինչն ենք ուզում քվեարկության դնել։ Ես բանել ավելացնեմ, ես ընդամենը բարձրացրել եմ մոդելի հարց, բովանդակության հետ որևէ կապված որևէ հարց չեմ բարձրացրել, ես կարծում եմ խորհուրդը ամբողջությամբ ազատ է, եթե մենք ընդունում ենք նոր մոդելով համանալությունը, այդ նոր մոդելով համանալությունը ցանկացած բովանդակությամբ նախագծելու եւ հանրության դատի ներկայացնելու, այդ թվում եւ դրան կարող են ամփոփելի հոդվածներ, այսինքն դա արդեն մեր քննարկելու հարցն է։ Ես այստեղ բովանդակության հարց բացարձակապես չեմ բացացրել, այլ միայն համանության երկար թե կարճ լինելու հարց եմ բացացրել։ Ես Տիկին Ջուլակյանի փոխարեն մի հատ փորձեմ հարց ձևակերպեմ ու տեսնենք իրար հետ բոլորս համաձայն չենք եւ նույն ուղղությամբ ենք շարժվում, թե չէ։ Տիկին Ջուլակյանի վերջին եզրափակիչ ելույթ այսպես ցեղված ներկայացնելով հետևյալ դիտարկումն է առաջ քաշում, որ նոր համանալությունը ենթադրում է նաև հայեցակարգային կտրուկ փոփոխություն եւ հայեցակարգում անդրադարձ նրա մասին, որ սկսում են գրել նոր համանալություն, որը իր տրավմաբանությամբ լինելու է սեղմված փոքր ընդհանուր դրույթներ ներկայացնող փաստաթուղթ, որը ոչ թե հիմա, որ անընդհատ ստիպված այս կամ այն ձևով անդրադառնում ենք եւ հասնում ենք նրան, որ չգիտեմ, որ թվում է թե որպես դրական մակարդակով պետք է կարող մեծամասնության անդրադառնալ, ստիպված գնում ենք համանդրական փոփոխությունների։ Ձեր առաջարկը կարանք ձևակերպենք սենց, որ որպես հարցադրում, որ ովքեր են կողմ նոր համանդրությամբ աշխատանք, նոր համանդրության աշխատանքների վրա աշխատել, եղած հայեցակարգը լավարկելով եւ հայեցակարգում ընդգրկելով նոր համանդրության գաղափարը։ Մոտալ մի չէ դարձած։ Կսեք, իրապես հարցը շատ ավելի լուրջ է դառնում, եթե մենք Տիկին Ջուլակյանի արդեն վերջին ելույթում ամբողջ ելույթում շատ հստակ դրվեց, եթե մենք սահմանադրության այն տեքստն ենք որոշում, որը դա ասեն մոդելային միացան անգլիս սահմանությունը, որ դեմքը սկզբունքներին հա, դա մի մոդել է, մյուսը արդեն ցամաքային, ասենք թե երկրորդ Ֆրանսիան, ավելի որը շատ մանրամասը սահմանությունները գրված, բավական մանրամասը, որտեղ ընթացակարգերը, հարաբերությունները, ընդհանուր բաները, ժամերի հա, հետ կապված նույնիսկ նշում է,
շատ նոր մաս։ Այդ մի մոդել։ Հիմա եթե ես մոդելը որ ընդհանրապես համանացություն որպես այդպես ինչ չկա, կա համանդրական օրենքներ, հա՞։ Քիչ, բայց այդ երեք հիմնա Տիկին Ջուրակյանի ասածը, եթե վերաբերվում է ինչ որ, ասես ասենք, ամերիկյան մոդելին, որը զուտ սկզբունքներ ա, դա պետք է նայի։ Կարող է լինի խառը, այսինքն ոչ այն մանրամասնության ոչ հիմա է, ինչ որ սկզբունքներ, դա մի քիչ պետք է որոշի։ Այդ դեպքում, երկու դեպքում է, այն ինչ որ մենք արել ենք, դա չի համապատասխանում այդ երկու մոդելին։ Որտեղ մեր մինչև հիմա այդ արածը հայեցակարին, ինքը վերաբերում է գոյություն ունեցող այս պահին մոդելին, կոնկրետ հոդվածներ, կոնկրետ ինչ-որ բաներ եւ այլն։ Արդյոք այդ աշճան մանրամասնությունը չընդունող սահմանադրական ենթադրյալ տեքստը, եթե համաձայնում ենք, այդ առաջարկությունը կիրառել, դա կարող շատ դառնալու սահմանադրական օրենքների մեջ ամրագրվող դրույթներին, հա, քան թե հենց սահմանադրությանը։ Այսինքն ասել հարցը, որը անխուսափելի ցարքելու է մոդելի ընդրության հստակությունից, հա, եթե մոդելը հստակեցնում է, գալիս ենք այն մոդելով, որ ինքը շատ մանրամասն չի, այդ դեպքում մեր հայեցակարգում հայեցակարգային առաջարկության խմբին, որով ունենք դիրքորոշում, դրանք ոչ թե կվերաբերվում են սահմանադրության տեքստին, որտեղ այդ մոդելի կառուցված, այլ կվերաբերվի այլ շատ նույնիսկ սահմանադրական օրենքներին, որոնք ուղղված են լինելու այդ սահմանադրական այդ տեքստի մոդելի բովանդակային իրականացմանը, հա, ապահովմանը։ Սա լուրջ հարց է, ուզում ասեմ, մոդելի ընտրության հիման վրա արդեն նոր կարող ենք որոշել, թե միջև հիմա կատարած այդ աշխատանքը բանը է, ախուսապելի կամ կվերանայի, կամ չի վերանայի, հա, ասենց ասեմ, եթե մոդելով որոշում ենք։ Այսինքն ընդհանուր առմամբ մենք Տիկին Ջուրհակյանի վերած օրակարգային դեպ շատ կարևոր հարցը նանադառնում ենք այն առումով, որ ովքեր են կողմ նոր սահմանադրության նոր մոդելով հայեցակարգի մշակմանը։ Տիկին Ջուրակյանը ասում է, որ նոր երկու փոփոխությունները արել են կենտրոնաբանությամբ, որ դա լինելու է եղած մեծ սահմանադրության երկաթների շտկման կամ բարեփոխման։ Տիկին Ջուրակյանը ասում է, ժողովուրդ ջան, նոր սահմանադրությունը դա նշանակում է նոր մոդել, նոր հայեցակարգ։ Արդյոք կողմ եք դուք Տիկին Ջուրհակյանի առաջարկին, որ լինի սեղմված միայն ընդհանուր դրույթներ, կարգավորումներ ունեցող։ Ես ուզում եմ հստակեցում անեմ, երբ որ ես ասում եմ, որ մենք սեղմված, ես ի նկատի ունեմ պարոն Սարգսյանց ամերիկյան պես միայն սկզբունքներ։ Ես նկատի ունեմ սեղմ կանոններ, ինչպես օրինակ 95 թվականի սահմանության ժամանակ էր, սահմանության դեպքում էր, այնտեղ միայն սկզբունքներ չէր, այսինքն որոշակի բաներ կարգավորվում էր, ինչպես անդգում ազգային ժողովը, բայց շատ սեղմ էր այդ ամենի, չարված, ես դա նկատի ունեմ։ Մենք ընդհանուր առմամբ նույն տեղն ենք, այսինքն մենք հիմա ուզում ենք հասկանանք մենք որոշումը, որը կայացնում ենք ձեր առաջբերած որ հարցի շուրջ կայացնում, որտեղ նոր սահմանացու բոլորս համաձայն ենք, հիմա եկել ենք երկրորդ շերտ, ինչ նշանակում նոր սահմանացու։ Մոդելը, եթե այդպես ենք հասկանում, դերեք ինքը այն ինչ որ հիմա մեկնաբանվում է, դա ոչ թե մոդելին ա վերաբերում, վերաբերում ա տեքստի հակիրճությանը, կամ դա չի ճնելու։ Մոդելը հենց եկեք, հա, երևի դուք ասացիք, հա, գիտեք, մոդելը դա մեկ մոդել, այսինքն միացյալ նամի սահմանության մի մոդել է, մնացած մեկ այլ մոդել մեծ երկրների մեծ մասը, եւ երրորդ մոդելը, որ սահմանադրություն չկա, այլ կա սահմանադրական օրենքներ։ Հիմա մենք խոսքը ասեք բան գործան, եթե չէ, չկա դեպքում մամալ, չկա երկրի լինի առանց սահմանադրության։ Չէ, չէ, Իսրայելը ասենք թե իրանք ունեն չգրված սահմանադրություն, ինկորպորացված տարբեր իրավական ակտեր, միասնական տեքստ ունեն, էլի որպես կոնսոլիդացված։ Չէ, չէ, միասնական ամբողջական որպես սահմանության։ Խնդիրը դեռան դա։ Այս մոդելներն են որոշում, նու հաղաչի երկուսը, տեքստի ծավալը եւ ձևակերպման հակույտություն եւ այլն։ Եթե մենք այնուամենայնիվ այս երկրորդ մոդելն են, չէ՞, ցամաքային կամ այս վերակառուցված, այդ դեպքում քվեարկելու խնդիրը չկա, ուղղակի համաձայնություն բերենք, որ առաջարկությունների մանրամասնությունը, ինչ մանրամասնության մանրամասնությամբ ենք սահմանության տեքստում անդրադառնում կարգավորումներին,
Եթե լավ առաջար որպես, այս դեպքում մոդելի մասին չխոսքը։ Խոսքը վերաբերում է ձևակերպումներին, ծավալին։ 95 թվականի շրջանակ, ծավալածած շրջանակներում, թե գործող ծավալածած։ Սուպեր նախագահական է։ Ես բավականին չեմ խոսում։ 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 Ես բավականին մարամասնում է շատ իրավունքներ եւ շատ իրավունքներ եւ սահմաններ պետության համար օրենսդրական մակարդակից բարձրացվում է սահմանադրական մակարդակ։ Օրենսդիրը երբ որ հավես ունենա, չի կարող սահմանափակել կամ կանոնակարգել եւ իրականում մարդու իրավունքների գլուխը եւ ելի մարամասնությունը շատ ճիշտ է, որ նման մարամասնությամբ ձևակերպված է։ Հիմա այս օրինակը հիմա եթե օրինակ բանկային գաղտնիքը նմանապես է տեղ նման ձևով ձևակերպված լինել, այսօրվա խորհրդանանը չէ կարող երկրում մեր ժողովրդի համար բանկային գաղտնիքի այդ ինստիտուտը այս ձևով դեֆորմացնել ձևախորհրդը։ Հայաստանում այսօր բանկային գաղտնիք գոյություն չունի, այն վերացված է։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել, իսկ ով ասել, որ ճիշտ է այդ մարամասնությունը մարդու անդների մասով, սահմանը բանան է, թողնել օրենսդրի հույսին, որ օրենսդրի ձևակերպումը։ Ես դեմ եմ դրա։ Բայց մարդու իրավունքների մասին։ Իրոքը չէ, չէ։ Բայց եթե գնում ենք, եթե գնում ենք սեր, հաղագելի գործը։ Բանը նշում է, եթե գնում ենք սեր, սեր տաբերակին, դա էլ ասեմ։ Բարոյական, բայց ռեգլամենտը որ խախտենք կդառնա քաոս։ Հասկացա՞ք, չէ՞։ Ամեն մի ոլորտային կամ թեման, հա, որ սահմանության համապատասխան գլխում, դա էլ տարբերակված մոտեցում կար։ Օրինակ հիմա Հայաստանի սահմանության դա գիտեք, ընդհուր միջև ձերբակալման ժամկետի մեջ, ասենք թե որ 48 ժամը միջև լրանալը պետք է մտնի դատարան։ Հիմա մեր էլ այդպես գրած է։ Հիմա դա հանի այդ արշանի մանավաս մի բան մարդու իրավունքների ստանդարտների վերաբերյալ կարելի է ման, ասենք ասենք կամ այդ էլ ասկզբում։ Այն ինչ որ վերաբերում է իրավունքներին, հա, պաշտպանությանը, բանը ստանդարտները հասել սահմանադրական մակարդակին։ Այն ինչ որ վերաբերում է ռեգուլյացիաներին, ասենք թե եւ այլն, թողնել օրենքին, բայց կներեք մյուս կոմիտեի հաշառնելու մեր պրակտիկան, մենք հիմա ինչի պետք է գլխավոր դատախազի ընտրության մեխանիզմը, որը շատ կարևոր է, որ օրենսդիր մարմնի կողմից է, չէ՞, չտարածվի ընդհանրեն քնչական մարմնի, որի մասին մենք խոսել ենք, ասենք այն ժամանակ ՀԿՑ-ի մանդատ կամ պետական եկամտի կոմիտեի, հասկանեք, քնչական մարմնի եզրույթը պետք է հանգի, որ եթե բախվում է ժողովրդը որոշի Որ պարլամենտի եւ գործադիր իշխանության հետ փոխզսման սկզբունքը եւ հավասարության սկզբունքը արտացոլված է։ Մի մնացած օրինակով թե հիմա դրատակ ինչ մարմիններ կստեղծի, սանները միակամ համակցային միություն կոմիտեի ծեսը պետական եկամուտի։ Ես առաջարկում եմ Պաոլ Արտեմյան դուք ձեզ ընդհատեցի, որ քանի որ մեր առաջի հարցը ստենցիան քվեարկման ենթակա հարց չի, մենք պետք է քննարկենք երրորդը ու ընդհանուր հասկանանք, որտեղ առաջին ու երրորդ իր շատ փոքր կապակցված են ու ստեղա, որ մենք ունենալու ենք բանի առաջ, քննարկի առաջ։ Պարոն Վարդանյան, եթե ասելիք ունեք, ուղղակի ես ձեզ ընդհատեմ։ Պարոն Սաղմոցը գնաց, բայց լավ, ընդհանրաց, Պարոն Պասկալ Ժորժ ջան, սա ոչ էսե է համադրությունը, ոչ հոդված, ոչ ինչ-որ չգիտեմ բաներ, որ ծավալներով որոշենք այս չափի կամ այն չափի։ Դա պայմանավորված է նրանով, թե ինչ հասարակական հարաբերություններ մենք կարգավոր ենք սահմանության մեջ։ Հիմա եթե կարող ենք շատ ավելի ընդարձակ նոր սահմանություն, կարող ենք շատ ավելի սեղ նոր սահմանություն, կարող ենք պահպանել նույն բովանդակային ծավալները, բայց սեղ, ոչ սեղ մասին խոսել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանության օրինակը բերում են, կներեք, էլի սա ինստիտուտում է ոչ պրոֆեսիոնալ մոտեցում, Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանություն, դա ոչ միայն սահմանության տեքստն է, որը ամբողջությամբ անգլերեն ասած outdated է եղած, այլ Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանությունը, դա սահմանությունը պլյուս գերագույն դատարանի բազմահատուր մեկնաբանությունները, որոնցով համալրված դառնում է գործող սահմանություն։ Առանձին ինքը չի կարա գործի, ինքը հազար տեսակի խնդիրներ ունենալ։ Հիմա մենք երկու հարց ենք փոխկապակցել. Ունենալ նոր սահմանություն, կարծես թե ունենք կոնսենսուս, այո, ունենալ։
մենք ինչ ծավալներ, ինչ գովանդակություն, ինչ բան, դա պարզ կլինի մեն հայեցական մշակութային։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ պարոն Յոնեսյանի թույլ տվության, որովհետև երկրորդ հարցը ձերն է, պարոն Յոնեսյան, բայց միևնույն է ժամանակը սուղ է եւ չենք հասցնի ձեր հարցը ամփոփենք, եթե դեմ չեք կարողա երրորդ հարցն էլ առնվազն մի հատ փոքր անդրադարձ կատարի, որ հասկանանք առաջի հարցի ու երրորդ հարցի համակցությամբ ինչ որոշում են կայացնում, որովհետև երրորդի որոշումից է կախված լինել նաև երկրորդի քննարկումը, դա մտնելու է հայեցակարգային քննարկման դաշտ, թե ազգային ժողով տանել եղած նախագիծ ոնց որ մեյլով դուք առաջարկել եք, ինչ կարծիք եք։ Պարոն Մինասյան, իմ քանի որ իմ մոտեցումն այն է, որ մենք միայն այդ հարցը պիտի տանենք առանձին, այսինքն եթե իմանանք քննարկենք երրորդ հարցը, ես ասելու եմ, որ մենք միայն կարմիր մեծ ամասություն հրաժարվելու հարցը պետք է առանձնացնենք, եւ դա վերածվելու է կարմիր մեծ ամասության հարցի քննարկման, ինչ որ առումով, որովհետեւ բան չի մենակ կարմիր մեծ ամասությունը եւ ոչ թե այլ կարգավորումը, ու դառնալու է կարմիր մեծ ամասության հարցի քննարկում, դրա համար ինձ թվում է ավելի հետից ոնց ասեմ, չեմ ասում կտրականապես դեմ, բայց ինձ թվում ավելի ճիշտ կլինի կարմիր մեծ ամասության հարցը քննարկենք, հետո դրա առանձնացման հարցը, կամ հետո քննարկենք, թե որ հարցերն են առանձնացնում ընդհանուր պրոցեսից կամ առանձնացնում ենք արդյոք։ Տեսեք, քանի որ առաջի հարցը ըստեղությամբ կարող համարել քվեարկված այնումով որևէ մեկ առարկություն հատուկ չուներ, որոնց համաձայն ենք, որ գնում ենք այս ճանապարհով, նոր սահմանադրության ճանապարհով եւ քվեարկենք, կարծանագրելու որ քվեարկենք եւ նաեւ շատ կարեւոր հարց է դառնում պարոն Մարությանյանի եւ պարոն Վարդանյանի բարձրացած այն դիրքորոշումը, որ արդյոք նոր սահմանադրությունը ասելով մենք պետք է անդրադառնանք եւ ունենանք նոր հայեցակարգ, մեկ այլ հարց է մեր եղած հայեցակարգն, ենք վերանայում, թե նորովի ենք ամբողջությամբ կազմում, բայց այդտեղ կարևորը, որ արդյոք նաեւ նոր հայեցակարգին զուգահեռ պետք է աշխատենք արդեն կոնկրետ ծառանադրության հոդվածների փոփոխության վրա եւ դա նախագծերի տեսքով տանել ազգային ժողով, պարոն Վարդանյանը իրավացիորեն նշեց, որ երկու զուգահեռ պրոցեսներ են դրանք լինելու, որոնք որ հարց է մեկը մյուսին օգնում, թե մեկը մյուսին խանգարում է, եւ ում առաջարկն էր, բայց պարոն Սարգսյանը վերադառնա մեզ միանա, սա կոնկրետ որոշենք, հասկանանք մենք որ ճանապարհով են գնում, որովհետեւ ես 100% համաձայն եմ պարոն Վարդանյանի հետ, որ այս երկուսը զուգահեռ իրականացնելը գրեթե անհնարին կլիներ։ Պարոն Սարգսյան, մենք ըստ էության առաջին հարցը քվեարկենք եւ ես քվեարկելուց հետո ուզում եմ առաջարկեմ քննարկենք երրորդ հարցը, քննարկենք եւ քվեարկենք, նոր անցնենք պարոն Յոնեսյանի հարցին, թե պարոն Յոնեսյանի զեկույցը լսենք եւ հետո արդեն մյուս նիստին շարունակենք։ Հիմա այս երկու հարցերը բովանդակային առումով իրար մոտ են, որտեղ եթե մենք երրորդ հարցի վերաբերյալ դիրքորոշում ենք ներկայացնում, եթե պարոն Յոնեսյանը իր իսկ հարցը կարող է հիմնավորի, որ ես եմ մի հատ կոմ, այդ դեպքում ինքը կլուծի նաև այդ հարցը։ Հիմա պարոն Յոնեսյանը առաջարկում է հարց առաջին առանձին քվեարկենք, նոր անցնենք երրորդին, ես առաջարկում եի երրորդն էլ քննարկենք, նոր իրար հետ հասկանանք, բայց դա հատուկ տարբերություն չկա։ Դա այդպես տալու է, դե զեկուցող ենք դա։ Դե ես ասում եմ, դե պարսակում ցանկ ասում, որ ինձ թվում է, որ երրորդ հարցը քննարկելուց սկսելու ենք քննարկել երկրորդ հարցը։ Դե հենց այդ եմ ասում, այսինքն երկրորդ հարցը, օրինակ երրորդ հարցի որոշ դրույթների փոփոխություն ազգային ժողովի կողմից այս դրույթը, ինքը հենց կոնկրետ իր մեջ պարունակելու է երկրորդ հարցը, եթե երկրորդ հարցը չքննարկած սկսենք երրորդ հարցը քննարկել, խառնվելու է իրար քննարկում։ Ավելովայ եթե զուտ ժամկետի խնդիրն է, ավելովա եկեք առաջինը փակենք, եկեք առաջինը հիմա փակենք, առաջինը փակենք, փորձենք մոտակա ապագայում դիս նշանակել, մոտակա ապագայում չենք ստեղել, որոշենք հիմա որոշենք հաջորդ իրապես ժամանակ առաջի հարցի հետ կապված կա դեմ կարծիք, թե համարում ենք հաստատված դեմ չէ, բայց մենք դիտարկում ենք, որ կտակ բարոն Մասյան, ու գնում ենք նոր ճանապարհ,
գլոբալ։ Չէ՞ մոդելը հստակ է ստիկին ժուլիակին, ասես մենակ մոդելի հարց եմ քննարկում, մոդելի տակ է բացված տվեց, ես երկար թե ես հանդես եմ գալիս ստիկին ժուլիակյանի առաջարկի հիմնավորում, տեսեք ոնց ասես, ես մտածեցի որոշ բանով, իհարկե բանը լույսին ընդունում եմ այդ մոդելը, տեսեք իրապես կան կարգավորումներ սահմանադրության մեջ, խոսքը վերաբերում է ազգային ժողով, կառավարություն, դատական իշխանություն, ազգային ժողովի բարին, հա, որոնք կարելի է շատ սկզբունքային մակարդակով ձևակերպել։ Մարդու իրավունքների բանում լիովին համաձայնեմ, այն որոնք վերաբերում են անձի իրավունքներին, հա, սրանք պետք է բավական շատ հստակ ստանդարտներ բարձրացնել այն մակարդակին, մնացածը որոնք կառավարման համակարգի մեջ սկզբունքն օրինակ համար ենթադրենք մի ձևակերպում մտկովս բացավ իշխանությունների տարանջատման եւ փոխզսման սկզբունքի տրամաբանության ապահովման տես նպատակով օրինակի համար պետական ինքնավար մարմինների ղեկավարների նշանակումը կատարվում է ազգային ժողովի կողմից, գործադիրի կողմից, ուրեմն տեխնացիոյի առաջարկության հիման վրա օրինակի համար, եւ դրա տալ թե որոնք են այդ, կարող է լինի առանցի ցավանադրականներին, որոնք են այդ պետական, այսինքն ոչ թե թվարկենք այնտեղ, հա, ասենք թե, բայց ասենք թե ձեզի մի մարմին, որը կարևոր է, ինստիտուտը ցավանադրական մարմինը, օրինակ մարդու իրավունքների պաշտպան, հա, գլխավոր դատախազ, որտեղ պետք է ասենք, այս ձեզի ցավանադրական մարմինը թվարկել ընդդվում են բանը ազգային ժողովի կողմից մրցութային եղանակը օրինակի համար, ինքը շատ հակիշով, նա ասած է բերեք նա մարդու իրավունքների պաշտպանի օրենքի կամ գլխավոր դատախազության կամ դատախազության մասին օրենքով այդ բանը ընդհանցակարգը ընդեղի մակարդակը, որտեղ մեր մոտ ընդհանցակարգերը անգամ այդեղ բան եղածա սահմանության մակարդակով, այլի կհասկանանք ինչն է ավելորդ, որ անհրաժեշտ չի, ոչ որպես երաշխիք, ոչ որպես դա առաջարկի իմաստը։ Ուղղակի դա մենք չենք կարող որոշել, որ մենք պետք է անենք հակիր, վերջ քվյարկեցին, գնացինք հակիր ճանապարհ, ինչ որ բան կանենք հակիր, բարձր ստանդարտներ պետք է լինի։ Մենք եթե ընդունենք, հասկացա, մենք եթե ընդունենք իրավական ակտերի մասին օրենք, չէ՞, մենք այդտեղ այդ օրենքով հստակացնում ենք, չէ՞, ասենք պետք է բոլորը բացի գաղտնիություն եւ այլ հրապարակեն։ Հիմա դա չէ թե դա տալիքսն է, թե չինեմ նախարարի ժամանակ, դա ոչ ենք այնտեղ մանրամասնում, թե որտեղ ինչ կան բան։ Սկզբում Արաքելի գործընկերներ, մի հատ պարոն Արաքելյանն է, լսենք ու ես փորձեմ մի հատ հարց ձևակերպեմ, որ անցնենք առաջ կամ համարենք այդ տենց քվեարկության հարց չկար, ուղղակի մտքերի փոխանակում էր ու կարծես թե բոլորըս նույն գծի վրա էին։ Կարման ձևակերպման տարբեր հարցեր չկար։ Մի քիչ, հա, խնդրեմ, բանը։ Նախ ինչ հարկավոր գծել, որ շատ քիչ դարձում ցավալվեց, ես առաջին անգամ մասնակցումից են ինձ որպես նորեկի, այսպես ասած, շատ հետաքրքիր էր ծանոթանալը ասել բոլորի կարծիքները։ Ըստ էության բոլորիս մոտ արդեն ձևավորվել է կոնսենսուս, որ Հայաստանի Հանրապետությանը անհրաժեշտ է նոր սահմանադրություն, այլ ոչ թե մասնակի սահմանադրական փոփոխություններ։ Սակայն այս հարցի վերաբերյալ, ուրեմն քվեարկությունից առաջ է ցանկանալ մի ընդգծում անել, երբ է այդ սահմանադրությունը հարկավոր։ Այս պահի դրությամբ ես կարծում եմ, ոչ միայն ես, այլ նաև մենք կարծում ենք, ներկայացնել այն քաղաքական ուժը, որը ես ներկայացնում եմ, գտնում է, որ ամբողջական սահմանադրական փոփոխությունները այս պահի դրությամբ նպատակահարմար չեն, քանի որ հանրային լայն ներդրություն, հանրային լայն զանգվածները դա կարող են ճիշտ չընկալել, հաշվի առնելով մեր, այսպես ասած, թշնամական երկրի կողմից ձևավորող օրակարգը, որ գտնում են, որ սահմանադրական բարեփոխումները անհրաժեշտություն են մեր երկրի համար։ Այն, որ փոփոխությունները պետք է տեղ ունենան, դա միանշանակ է, եւ փոփոխությունները պետք է տեղ ունենան ամբողջական ձևաչափով, սահմանադրության մոդելի առումով դա կձևակերպենք, ես ամենևին հեռու եմ այն կարծիքից, որ պետք է նոր հեծանիվ հայտնագործենք
գոյություն ունի միջազգային փորձ, գոյություն ունեն օտարերկրյա համանդրություններ, որոնցից մենք բազմիցս ու միջորս էլ օգտվել ենք եւ կարծում եմ ձերևս շարունակելու ենք օգտվել։ Կարծում եմ, որ մեր համանդրության մեջ եւս արկա են այնպիսի իրավանորմեր, որոնք չի բացառվում, որ հենց մեկին մեկ արտադրվեն նոր համանդրության մեջ, որովհետեւ դրանց վերաբերյալ ըստեյության որևէ մեկի մոտ առարկություն կամ հակասություն կարող է չառաջանա։ Պարզապես ցանկանայի, որ այդ համանդրական բարեփոխումների համանդրության նոր համանդրության ընդունման ժամկետի հետ կապված մեր դիրքորոշումը լինել հստակ, որովհետև մենք ևս համակարծիք ենք, որ մեր երկրին պետք է նոր համանդրություն, որը կարտահայտի մեր ժողովրդի լեգիտիմ կամահայտությունը, սակայն այս պահի դրությամբ կարծում եմ այս խաղաղությունների լույսի ներքո համանդրական նոր համանդրության ընդունումը մենք համարում ենք ոչ նպատակարար, բայց կողմից որպեսզի լինի նոր համանդրություն։ Վերջին մասը որ խնդրեմ նորից կասեմ, դիրքորոշումը լավ չհասկացա։ Դիրքորոշումը մենք կողմ ենք, որպեսզի ընդունվի նոր համանդրություն, նոր համանդրության հարցում որևէ առարկություն, որքան չունի։ Ամբողջ խնդիրը նաև որ այս պահի դրությամբ մենք նոր համանդրության ընդունումը նպատակահարմար չենք համարում, աշխարհելով քաղաքական իրողությունները։ Գտնում ենք, որ հանրային ընկալման մեջ դա կարող է սխալ ընկալվել։ Դե ժամկետը վարչապետի որոշմամբ 27 թվականն է, 26 թվականի որ ամիս է, դեկտեմբեր, այսինքն ըստեղության 27-ն է, այսինքն այս օրակարգի հարց առաջին հետ կապված բացասական չի, ոնց ոչ դրական է։ Շատ պարոն Յոնիսյան, արձագանքում էիք։ Շնորհակալ եմ։ Չէ, ամեն դեպքում դուք ասցիք են, ինչ որ ես ուզում եի ասել, նոր համանրության մասին խոսքը գնումա նաև հետո ողների համար ասենք, որ նոր համանրության մասին խոսքը գնումա ոչ պակաս, քան 2.5-3 տարուց, եւ դա եկեք նաև ազնիվ լինենք, ամենա սերու հնարավոր ժամկետն է, հա, եկեք ամեն դեպքում նայեք, թե ինչ արագությամբ մենք շարժում, եւ ես ասեմ, որ եթե մենք 27-28 թվականին կարողանանք նոր համանդրություն ընդունենք, դա ժամկետային առումով կլինի հաջողություն։ Շնորհակալություն, հայելի գործընկերներ, քանի որ առաջի հարցի հետ կապված ըստեյության բավականին բովանդակալից քննարկում տեղի ունեցավ եւ կարծես թե այլ բացասական, այսպես ասած, դիրքորոշում չկա, ես համարում եմ այս հարցը քննարկված, հաստատված եւ շնորհակալություն նորից հայտնելով գործընկերներին այս քննարկման համար, կուզեի ամփոփենք եւ օգտագործելով այս բացասական դիրքորոշումը։ Ինչ է դա նոր համանդրության դեպքում, չէ՞, ես ասացի, որ եթե ամփոփողերի գործնալը փոխվում է վերաբերում, ես դրան դեմ եմ։ Հա, մենք ուղղանդակային քննարկում դեռ չենք մտել։ Ես ուզում ասեմ, ես տպավորություն չունեմ դրա մասին։ Ու օգտագործելով ժամանակը արդեն ուղղակի քննարկենք հաջորդ նիստը, երբ ենք անելու, որ հարցն ենք քննարկելու։ Պարոն Իոնեսյանի նկարող խորհրդարանական մեծամասնության սկզբունքից հրաժարման հարցը, թե իմ առաջարկած ազգային ժողովի կողմից համանդրության որոշ դրույթների փոփոխությունը արդյոք մենք դիտարկում ենք առաջնահերթ ֆունկցիա այս խորհրդի, թե այդ ձևաչափով ենք անում, որովհետև ստեղ շատ կարևոր է որոշենք հերթականությունը եւ նոր քննարկենք հենց պարոն Իոնեսյանի հարցը, երևի բայց դա արդեն աշխատանքային քննարկման ձևաչափով անենք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, և հավելյալ արդեն մեր դիտողներին կտեղեկացնենք, թե երբ է լինելու հաջորդ նիստը, որը շատ չի ուշանա, արդեն ինտենսիվ մտնում ենք աշխատանքային ռեժիմ։ Շնորհակալություն։